Քարագլուխ բարձունքի համար թեժ մարտեր են ընթանում, ազատագրում շարժում։ Մարտի 25 մամուլ կետայեմը գրում է, ազատագրում շարժումը Facebook-յան էջում գրում է, հայտնում են, որ հիմա քարագլուխ բարձունքի համար թեժ մարտեր են ընթանում, հայկական կողմից կորուստներ կան, հայտնում են 4 զոհի մասին, սակայն թշնամու կորուստները շատ ավելի շատ են։ Քարագլուխ բարձունքի համար թեժ մարտեր են ընթանում, ազատագրում շարժում։ Մարտի 25 մամուլ կետայեմը գրում է, ազատագրում շարժումը Facebook-յան էջում գրում է, հայտնում են, որ հիմա քարագլուխ բարձունքի համար թեժ մարտեր են ընթանում, հայկական կողմից կորուստներ կան, հայտնում են 4 զոհի մասին, սակայն թշնամու կորուստները շատ ավելի շատ են։ Արցախում գիշերվա փոխհերազգության հետևանքով վիրավորվել են 5 պայմանագրային զինծառայողներ, մանրամասներ։ Ճշտված տեղեկություններով այսօր գիշերը ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից հրահրված փոխհերազգության հետևանքով տարբեր աստիճանի վիրավորում է ստացել պաշտպանության բանակի 5 պայմանագրային զինծառայող։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում, այս մասին հայտնում են Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Հիշեցնենք, ավելի վաղ տարածված հաղորդագրության համաձայն մարտի 24-ին ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 10-ի եռակողմ հայտարարությունը պահանջները ներխուժել են Արցախի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվության գոտի, վերահսկողության տակ վերցնելով Ասկերանի շրջանի Փարուխ գյուղն ու հարակից դիրքերը, ապա փորձել առաջխաղացում ապահովել Արցախի Հանրապետության արևելյան սահմանագոտում։ Ռուսական խաղաղապահ զորակազմի եւ Արցախի համապատասխան մարմինների կողմից ժամեր տևած բանակցությունները էական արդյունքներ չեն տվել եւ հակառակորդը չի վերադարձել ելման դիրքեր։ Ավելին, ադրբեջանական ստորաբաժանումները մարտի 25-ի գիշերը կրակ են բացել պաշտպանական բանակի ստորաբաժանումների վրա, կիրառելով ինչպես տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ, այնպես էլ հարվածային ԱԹՍ-ներ։ Ծավալված փոխհրաձգության արդյունքում հակառակորդի կողմից զոհվել է առնվազն 5 զինծառայող, հայկական կողմից կամ 1 վիրավոր։ Ժամը 09:00-ի դրությամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն է, ակնկալում ենք, որ ռուս խաղաղապահները միջոցներ կձեռնարկեն ադրբեջանական ստորաբաժանումներին ելման դիրքեր վերադարձնելու ուղղությամբ։ Հրատապ լուր, հայկական կողմից զոհվել է 2 պայմանագրային զինծառայող, մամուլ կետայեմը տեղեկացնում է։ Մարտի 25-ի կեսօրից ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները, շարունակելով հրադադարի ռեժիմի կոպտագույն խախտումները, բացի հրաձգային զինատեսակներից, կիրառում են նաև հարվածային անոթաչու թռչող սարքեր, այդ թվում նաև Բայրակթար TB2 տիպի։ Հակառակորդի գործողությունների հետևանքով հայկական կողմից զոհվել է պաշտպանության բանակի 2 պայմանագրային զինծառայող, վիրավորների թիվը ճշտվում է։ 14:00-ի դրությամբ օպերատիվ մարտավարական իրադրությունը Արցախի արևելյան սահմանագոտում ակվում է ծայրաստիճան լարված մնալ, Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայություն։ Նացի շատ սպառիչ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, վերջին հարցը, Անի Գևորքյան, Մեդիա Հաբ։ Դուք նոր կարմիր գծերից էիք խոսում, ուզում եմ հիշեցնել, որ 3 օր արտաքին գործերի նախարարը եկավ խորհրդարան տարբեր ձևաչափերի շրջանակում, եւ մենք այդպես էլ չկարողացանք հասկանալ, գուցե խնդիրը նաեւ մեզանում է, բայց պիտի խնդրեմ դուք մատնանշեք, գուցե ես եմ բաց թողել, մենք այդպես էլ չկարողացանք հասկանալ, թե որոնք են այն կարմիր գծերը, որոնք չի հատի այս իշխանությունը ադրբեջանցիների եւ թուրքերի հետ բանակցություններում, եւ Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ դուք խոսում եք այն մասին, որ նպատակը էթնիկ զտումն է, ըստ էության հայաթափ այդ պարագայում ինչու ուղիղ չեք ասում, որ Արցախը երբեք որևէ կարգավիճակով չի կարող լինել ադրբեջանի կազմում, և սա ձեզ համար հենց այդ կարմիր գիծն է, որը դուք չեք հատի։ Ես մի հատ բան պետք է ասեմ, դեռևս սաղոք պետք է հղում կատարեմ երջանկայի շատակ գիտական ղեկավարիս վրա, որը օգտագործում մի արտահայտություն այդում Ղարաբաղյան կոնտեքստում, Յուրի Գյորգովիչ Բարսեղուն, շատեր հետ գիտեք, այդում ձեր լրատվամիջոցը միջոցը հատկապես, կա որոշակի հասկացություն, զիջման չէ, պրիձել ուստուպքի։ Եթե խոսում եք կարմիր գծերից, հիշեք հետևյալը, եթե մի անգամ ֆիքսեցիր կարմիր գծեր, հետագայում այդ կարմիր գծերից այն կողմ առավել բարենպաստ պայմաններ չես ստանալու, որովհետև արդեն մատնանշել ես այն կարմիր գծերը, որոնք որտեղ դու պատրաստ ես բանակցության բանտաս։ Դիվանագիտությունը բանակցելու արվեստ է։ Դիվանագիտությունը սիրում է որոշակի առումով կոնֆիդենցիալություն։ Դիվանագիտությունը արվեստ է խուսափելու բոլոր տեսակի էսկալացիաներից։ Եթե դուք փորձելու եք դիվանագետից կորզել,
հստակ գծեր եւ այլն, դուք կսահմանափակեք նրա հնարավորությունները գործել ապագայում։ Արժան, թույլ տվեք պատասխանեմ, հարգելի լրագրող, թույլ տվեք պատասխանեմ։ Եվ կասեմ, եթե այն ժամանակ այդ կարմիր գծերի հարցում մենք ունենայինք ավելի ճկուն դիրքորոշում, այլ չունենայինք հստակ հայտարարություններ, գուցե այսօր շատ ավելի բարվոք միջակայքում կհայտնվեր մեր դիվանագիտությունը եւ արտաքին։ Այսինքն մենք ուժի սպառնալիքի ժամանակը սպառված է, Անի ջան։ Ինչ ենք վախենում, դա նա սկզբունքի արդեն խախտում։ Ես մի անգամ ասել եմ, կարմիր գծերը պետք է պահպանի ոչ միայն իշխանությունը, կարմիր գծերը պետք է պահպանեն նաև ընդդիմությունը, կարմիր գծերը պետք է պահպանեն նաև լրատվամիջոցները։ Հիմա այս քաղաքականությունը Ադրբեջանի ի՞նչ է ցույց տալիս։ Օրինակ Ադրբեջանի քաղաքականության վերաբերյալ խնդրում եմ հնարավորինս մանրամասն ուսումնասիրեք այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցված։ Ես դա եմ մեջբերվում, եթե նպատակը նա է, որ Արցախում հայ չլինի, Արցախը հայաթափվի, եթե նպատակը դա է, ապա այդ դեպքում ինչու չեք հստակ ձևակերպում, որ Արցախը որևէ կարգավիճակով երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետև նպատակը սա է եւ երևում է նաեւ այն գործողությունից, սկսած գազից մինչեւ կրակել։ Այսինքն ինչն է խանգարում, որ այդ ձևակերպումը դուք ձեր հարցի մեջ, մի հատ ես անդառնամ էլի ձեր հարցին։ Ես շատ երկար եմ քաղաքական գործընթացների մեջ, դեռ 18 թվից առաջ շատ ակտիվ ես հետևել եւ ձեր գործնեությանն եմ հետևել եւ բոլոր լրագրողների, եւ դուք ասում եք որոնք են այս իշխանության կարմիր գծերը, ինձ կհիշեցնեք թե որոնք էին, ինչ կարմիր, մի վարկան հարցս ավարտեմ, որոնք ինչ կարմիր գծեր ենք մենք ժառանգել, այսինքն որտեղ էր, ինչ կարմիր գծեր էին դրված 18 թվականին, որ հիմա էլ զարմացած ասում եք, իսկ որտեղ են այս իշխանության կարմիր գծերը։ Դուք մի վարկյան ես սա կապ մեր ժամանակը սպառվում։ Մի վարկյան էլի, ես ավարտեմ նա։ Անի ջան, 1 րոպե պատասխանեմ։ Եղոյան ուղակի հարց։ Իսկ լինի՞ չէ, ես ունեմ այդ։ Մի ընդհատեք ինձ։ Լսում եմ, պարոն Եղոյան, շարունակեք։ Շարունակեք։ Ինչ կհիշացնեք, նաև ձեր այլ անպայման չի հենց այստեղ։ Մենք էլ առիթ կունենանք խոսացնելու, որտեղ էին այդ կարմիր գծերը, եւ դուք երբևէ իմացել եք այդ կարմիր գծերը որտեղ են, որ փաստաթղթավորված կերպով, ոչ թե հայտարարությունների մակարդակով վերացական, այլ փաստաթղթավորված կերպով որտեղ է եղել այդ կարմիր գիծը։ Ես կարող եմ ձեզ հավաստի ասնել, որ Հայաստանի Հանրապետության, ոչ թե այս իշխանության, այլ Հայաստանի Հանրապետության կարմիր գծերը Արցախի կարգավորման հարցով չեն փոխվել 18 թվականից հետո։ Հայաստան բանակցային գործընթացի կարմիր գծերը, ոչ թե